Ժողովրդավարական բարեփոխումների եւ ԵՄՀ Հայաստան համապարփակ ու ընդլայնված գործընկերության համաձայնագրի կարևորության եւ պատշաճ իրականացման վերաբերյալ տեղեկատվական սեմինար է կայացել ժուրնալիստների ասպարեզ ակումբում։ Սեմինարին մասնակցել է նաեւ Էվալդաս Գալվանաուսկասը, Հայաստանում Լիտվայի Հանրապետության դեսմանատան երկրորդ քարտուղարը։ Հայաստանում ապրում եւ աշխատում եմ արդեն 3 տարի եւ դատելով այն ամենից, ինչ տեսել եւ վերապրել եմ Հայաստանում, կարող եմ ասել, այո, 100%-ով հայերը հանդիսանում են ժողովրդավար ազգ ու պետություն։ Եվ յուրաքանչյուրն ունի իր կարծիքը։ Չնայած կարիքների տարբերությանն ու կոնֆլիկտներին, անհրաժեշտ է գոյակցել համատեղ։ Սա է ժողովրդավարության արժեքը։ ԵՄՀ Հայաստան համագործակցության կարևորության ու արդիականության մասին խոսեցին բանախոսները, այս համատեքստում առանձնացնելով հայ-ռուսական հարաբերությունների այժմյան վիճակը։ Արևմտյան կամպանիաները դուրս են եկել Ռուսաստանից սանկցիաների պատճառով։ Ռուսաստանում ստեղծվել է մեծ դիֆիցիտ եւ մենք մեր ունեցած արտահանմամբ ծառայությունների եւ ապրանքների կարճաժամկետ կտրվածքով կարողացանք այդ ամենը փակել, դա բերեց ինչ որ էֆեկտի, բայց դա երկար ժամանակ տևել ուղղակի չի կարող։ Մեզ անհրաժեշտ է նոր շուկա, հեռանկարային շուկա։ Ինչ երաշխիքներ ու հնարավորություններ կան Եվրամիության հետ համագործակցության սերտացման տեսակետից եւ տնտեսությունն ինչ ազդեցություն կունենա այս հարաբերություններում։ Ներկաները նաեւ տվեցին իրենց հուզող հարցերը բանախոսներին։ Ինչ երաշխիքներ ունենք, որ երբոր դա X բառը։ Շնորհակալ եմ, շատ կարևոր հարց եք տալիս։ Հարց, որը կախված է ուղղակի սենց մեր հասարակության սենց բոլոր քննարկումներում։ Երաշխիք ոչ մեկ, ոչ մեկին երաշխիք երբեք ոչ տվել է, ոչ տալիս է, ոչ էլ տալու է։ Երաշխիքը չեն տալիս, երաշխիքը ստանում են, վերցնում են աշխատանքի պայմանավորվածությունների արդյունքում։ Ես ուրիշ ճանապարհ չգիտեմ։ Խոսվեց նրա մասին, որ Եվրոմիությունը եւ ՍԻՊԱ-ի այդ ծրագրի շրջանակներում մեզ աջակցում է, լայնամասշտաբ աջակցություն է, նաև ֆինանսական, նաև տեխնիկական, նաև փորձագիտական, նաև կա առանձին ծրագիր 2.6 միլիարդի, 2 միլիարդ 600 միլիոնի, ու մենք պետք է բոլորս ակտիվ լինենք, որ աշխատեն այդ ինստիտուտները, բայց ես ուզում եմ ձեզ նորություն ասել, Ռուսաստանը մտածեց, որ հետ չպետք է կանգնի։ Ուրեմն Գազպրոմը ուղարկեց պահանջ Հայաստանից, որ 1.4 միլիարդի կարգի մենք իբր պարտ ունենք Գազպրոմի։ Ես հատուկ դա ասում եմ, պատկերացնում եք, այս ծանրագույն վիճակում մեզ բոլորը ուզում են աջակցել, հասկանում եմ, Եվրոմիությունը, Միացյալ Նահանգներ, Կանադա, հասկանում ենք, ֆինանսական աջակցությունը շատ կարևոր է Հայաստանի համար, փորձագիտական, ու գալիս են, ինչով կարող են, օգնում են, շատ քիչ, որ Ռուսաստանն էլ արձագանքեց, քանի որ իրանք տեսան բոլորը օգնում են, իրանք էլ ասեցին, հա, մենք ուզում ենք ձեզ օգնել, բայց դուք պարտեք, պարտկեք 1.4 միլիարդ։ Ուրեմն մեր պաշտոնյաների կարծիքը ես գիտեմ, ուզում եմ ձեզ ասել, մոտ ժամանակներս դուք դա հրապարակային կիմանաք, մերոնք ասում ենք, մենք չենք հասկանում որտեղից։ Բոլոր փողերը մենք տվել ենք Գազպրոմի։ ԵՄ Հայաստան համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի շրջանակներում հնարավոր համագործակցությունների մասին խոսեց Լևոն Բարսեղյանը, ընթացիկ ժողովրդավարական բարեփոխումների ներկա վիճակին անդրադառնալիս։ Եվրամիությունը պարբերաբար հայտարարել է, որ այս ոլորտներում բարեփոխումների համար պատրաստ է տեխնիկական, ֆինանսական եւ այլ օժանդակություն ցուցաբերել։ Ալարկոտ կերպով կնքելուց հետո ինչ որ շարժումներ արել է իշխանությունը, դժբախտաբար այդ ալարկոտությունը ծկվում է մինչև հիմա։ Այսինքն հետ հեղափոխական իշխանությունը նույնպես մի երևելի ջանք ու հավես չի դրսևորում այս ՍԵՊԱ պայմանական ասած համաձայնագրի կատարման հետ կապված։ Ավելի շատ ձևական իրականացում է եղել, քան թե իրական։ Ոլորտները նաեք, օրինակի համար տրանսպորտի ոլորտում, էներգետիկ համագործակցություն, միջուկային անվտանգություն, շրջակա միջավայր, կլիմային առնչվող գործողություններ, արդյունաբերական ձեռնարկատիրական քաղաքականություն։ Ներկաները կարևոր են համարել տեղեկատվական նմանատիպ սեմինարի անցկացումը, հաշվի առնելով աշխարհաքաղաքական ներկայիս վիճակը։ Տիգրանյանի Գուրգինյան, Խանովանիսյան, Նաիրա Մկրչյան, այսօր։